Բարի երեկո, դուք դիտում եք օր լրատվական ծրագրի հիմնական թողարկումը։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից հայտնում են, որ որոնողական աշխատանքների արդյունքում Հադրութից, Ջաբրայելից, Կուբատլուից և Զանգելանից հայտնաբերվել է 22 աճյուն։ Որոնողափրկը հարական ջոկատներից մեկը այսօր աշխատել է Ֆիզուլիում, ևս մեկ խումբ պետք է որոնողական աշխատանքներ իրականացներ Կուբատլուում, սակայն ադրբեջանական կողմը խախտելով պայմանավորվածությունը թույլ չի տվել։ Դեկտեմբերի 29-ին համացանցի ադրբեջանական տիրույթում տարածվել են կադրեր, որտեղ ադրբեջանական կողմի պնդմամբ պատկերված են Արցախի օկուպացված Հադրութի շրջանի Հակակու գյուղի մերձակայքում սպանված 6 հայ զինծառայողների մարմիններ։ Արցախի հանրապետության պաշտպանության բանակը այսօր ևս մեկ անգամ վերահաստատել է, որ ոչ դեկտեմբերի 27-ին, ոչ նախորդող և ոչ էլ հաջորդող օրերին պաշտպանության բանակի որևէ ստորաբաժանում որևէ զինծառայող ընդգրկված չեն եղել որևէ մարտական գործողության մեջ և նույնիսկ մեկ կրակոց չեն արձակել։ Շփման գծի ամբողջ երկարությամբ պրեդատարի ռեժիմը պահպանվել և պահպանվում է։ Պաշտպանության բանակը ուշադրություն է հրավիրում այն զուգատիպությանը, որ Ադրբեջանը խախտել է վաղորոք ձեռբերված պայմանավորվածությունը և չի թույլատրել որոնողական խմբերի մուտքը տարածքներ, որտեղ իրենց պնդմամբ ընթացել են այդ մարտերը։ Եվ սա այն դեպքում, երբ որոնողական խմբերի այդ տարածքներում աշխատանքների շուրջ պայմանավորվածությունը ձեռք էր բերվել դեկտեմբերի 27-ին, այսինքն ադրբեջանական կողմի պնդմամբ հենց այն օրը, երբ իբր մարտեր էին ընթացել։ Նշված փաստերի համադրությունը ենթադրելի է դարձնում, որ ադրբեջանական կողմի գործողություններն ու հայտարարությունները նպատակ ունեն կոծկել հերթական պատերազմական հանցագործությունները և հենց այդ նպատակին է միտված եղել որոնողական խմբերին հիշյալ տարածքներ մուտքը գործելու թույլտվությունից հրաժարվելը։ Ներկայում ակտիվ աշխատանքներ են ընթանում պարզելու տարածված կադրերում պատկերված անձանց ինքնությունը։ Պաշտպանության բանակը չի բացառում, որ գործ ունենք ավելի վաղ ադրբեջանական գերության մեջ հայտնված քաղաքացիների դաժան սպանության հետ։ Խստորեն դատապարտելով ադրբեջանական կողմի այս գործելաոճը, որը հակասում է նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության տրամաբանությանը, նշում է, որ Արցախի հանրապետությունը հետևողական է լինելու Ադրբեջանի գործած պատերազմական հանցագործությունները բացահայտելու հարցում։ Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության տնօրեն Ալեքսանդր Բորտնիկովի նախաձեռնությամբ դեկտեմբերի 28-ին Մոսկվայում տեղի ունեցել Երակոմ հանդիպում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության և Ադրբեջանի անվտանգության պետական ծառայության տնօրենների միջև։ Քննարկված հարցերի թվում նաև գերիների փոխանակման և անհետ կորացների որոնողական աշխատանքներն են։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն հանդիպման արդյունքում ձեռք են բերվել նաև պայմանավորվածություններ տարբեր ուղղություններով աշխատանքների իրականացման վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հայտնում է, որ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզ կատարած այցի արդյունքներով պաշտոնական հարցում է ուղարկել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն կապված սահմանագծման և սահմանազատման գործընթացների հետ, հաշվի առնելով ստեղծված իրավիճակում մարդու իրավունքների վրա այդ գործընթացների ուղիղ ազդեցությունը։ Մարդու իրավունքների պաշտպանին արտաքին գործերի նախարարության տրամադրած պարզաբանման մեջ նշում է, որ ներկայում ընթացող գործընթացը չի առնչվում կարգավիճակային հարցերին, չի կարող մեկնաբանվել որպես սահմանագծման և սահմանազատման շուրջ վերջնական համաձայնություն կամ գոյություն ունեցած վարչական սահմանների մեխանիկական հաստատում։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը տրամադրել է կարևոր նշանակության պաշտոնական դիրքորոշում, ըստ որի պետական սահմանների սահմանագծումը և սահմանազատումը հաջորդաբար իրականացվող երկու միջազգային գործընթացներ են, որոնք պահանջում են համատեղ հանձնաժողովի առկայություն և դրա շրջանակներում մասնագիտական քննարկումների և բանակցությունների անցկացում։ Վերոնշյալ գործընթացների առաջնային պայման է սահմանակից պետությունների միջև երկկողմ բնականոն, այդ թվում դիվանագիտական հարաբերությունների առկայությունը։ Հանձնաժողովի կողմից երկկողմ գործընթացի բարեհաջող ավարտից հետո կնքվում է երկու պետությունների միջև սահմանի մասին համաձայնագիր, որով արձանագրվում է սահմանային հարցերում բոլոր խնդիրների լուծված լինելու հանգամանքը։ Նախքան վերոնշյալ գործընթացների մեկնարկը և դրանց բարեհաջող ավարտը պետական սահմանի երկայնքով մարտական հերթապահություն իրականացնելու նպատակով զինված ուժերի կամ սահմանապահ զորքերի տեղակայումը բացառապես պաշտպանական և անվտանգային բնույթի միջոցառում է կողմերի փաստացի վերահսկողության տակ գտնվող բնագծերում, որը անմիջականորեն կամ միջնորդավորված բանակցվում է զինված ուժերի ներկայացուցիչների միջև։
ուստի ներկայում ընթացող միջոցառումների իրականացումը չի առնչվում կարգավիճակային հարցերին, չի կարող մեկնաբանվել որպես սահմանագծման և սահմանազատման շուրջ վերջնական համաձայնություն կամ գոյություն ունեցող վարչական սահմանների մեխանիկական հաստատում։ Ինչպես նշված, այնպես էլ տարբեր այլ հարցերով Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հետ, հատկապես միջազգային կառույցներում մեր երկրի մշտական ներկայացուցիչների, մի շարք պետություններում մեր դեսպանների հետ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը ունի հաստատված արդյունավետ համագործակցություն և վստահելի գործընկերային աշխատանք։ Արցախի Հանրապետության նախագահ Քարությունյանը այսօր ստորագրել է հրամանագիր Լուսինե Ղարախանյանին Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար նշանակելու մասին, ազատելով նրան կրթության, գիտության և մշակույթի նախարարի պաշտոնից։ Պաշտոնական մեկ այլ հաղորդագրության համաձայն այսօր նախագահ Ռայք Հարությունյանը ընդունել է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանին և փոխնախարար Կարեն Գիլոյանին։ Երկրի ղեկավարը կարևորել է երկու նախարարությունների միջև ներդաշնակ և արդյունավետ աշխատանքի կազմակերպումը։ Նա նշել է, որ չնայած հետպատերազմյան շրջանի դժվարություններին, կառավարությունը ջանք ու եռան չի խնայելու Հանրապետությունում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի զարգացման գործում, ներգրավելով տարբեր անհրաժեշտ միջոցներ և ստեղծելով համապատասխան պայմաններ։ Նախագահի խոսքով դպրոցականների ու ուսանողների հիմնական մասն արդեն վերադարձել է և բնակարանային խնդիրների լուծման զուգահեռ նրանց թիվը զգալիորեն աճի։ Նախարար Դումանյանը շնորհակալություն հայտնել նախագահ Հարությունյանին ջերմ ընդունելության համար և հայտնել իր պատրաստակամությունը արկա համագործակցությունը նոր որակի բարձրացնելու համար։ Վահրամ Դումանյանը նշել է նաև, որ ամանորյա արձակուրդները կանցկացնի Արցախում։ Հանդիպմանը մասնակցում էին նաև Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Լուսինե Ղարախանյանը և Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար Արտակ Բեգլարյանը։ Հանրապետության շրջաններ կատարվող այցելությունների շրջանակներում այսօր Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալաստանյանը Մարտակերտ քաղաքում հրավիրել է աշխատանքային խորհրդակցություն շրջվարչակազմի պատասխանատուների, շրջանի համայնքների ղեկավարների, ինչպես նաև շրջանի տարածքում տեղակայված զորամասի հրամանատարական կազմի մասնակցությամբ։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն քննարկվել են սահմանապահ գործունեության իրականացման նպատակով պայմանագրային ստորաբաժանումների ձևավորման առնչվող հարցեր։ Իտալական Տրենտոյի շրջանի Ռիվա դել Գարդեի քաղաքային խորհրդը ճանաչել է Արցախի անկախությունը, այս մասին տեղեկացրել են Իտալիայում Հայաստանի Հանրապետության դեսպանությունից։ Հիշեցնենք, որ Իտալիայի Միլան, Պալերմո, Չերքիա, Ռադի Կալաբրիա, Ազոլո, Պիզա քաղաքները, Դրենա, Բլեջո, Սուպերիորե, Չեզենա, Նոգարեդոն, Ֆորլի, Արկո, Արիչիա, Վիարեջո, Ֆորտե դեյ Մարմի, Բերչետո, Մալո համայնքները, Տոսկանա նահանգի Վիարեջո քաղաքի համայնքային խորհուրդը, Ռինյանո, Ֆլամինիո համայնքային խորհուրդը, Սան Ջորջո դի Նոգարո, Չերիանո Լագետոյի համայնքը, Կարբոնիանո համայնքի խորհուրդը ճանաչել են Արցախի Հանրապետության անկախությունը։ Իտալիայի Լումբարդիա ռեգիոնը ընդունել էր բանաձև, որով կոչ է անում Իտալիայի իշխանություններին ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Ազգային ժողովը եռամսյա ընդմիջումից հետո լիագումարնից տեղրավերել օրակարգում հաշվեքնիչ պալատին վերաբերող երկու հարցեր։ Պատգամավորները նաև հարցեր են ուղղել կառավարությանը և հանդես եկել հայտարարություններով։ Հորդարանը բացեց երկրորդ նստաշրջանը, մինչ օրակարգային հարցերին անդրադառնալը, ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը պատերազմական իրողություններից խոսեց։ Գործերին պատմական Արցախի 3/4 մասը ռազմական փորձագետ մասնագետների վերլուծությամբ Արցախյան վերջին պատերազմը իր ծավալների, մարտական գործողությունների ներգրաված զինազարգազմի ու զինպաշարի տեսականի առումով նախադեպը չուներ։ Առավելևս, որ հարավ-կովկասյան տարածաշրջանում մեզ վիճակված էր առաջինը կրել ու դիմակայել միջազգային ահաբեկչության հարվածները։ Ու այս համապատկերում միջազգային հանրության կողմից չեղան համարժեք արձագանքներ ու գնահատականներ։ Անցնելով օրակարգային հարցերին, պատգամավորները փակ գաղտնիք վերարկությամբ Արցախի հաշվեքնիչ պալատի անդամի պաշտոնում հաստատեցին Միքայել Մուսայլյանի թեկնածությունը։ Գտնում եմ, որ պետք է մշակվեն ճկուն մեխանիզմներ պետության ֆինանսական միջոցների խիստ նպատակային ծախսման և ուսումնասիրությունների ու ստուգումների արդյունավետության բարձրացման համար։ Տեխնատոյին ուղված հարցադրումը պաշտոնաթող նախագահներին տրամադրվող տարեկան գումարների մասին էր։ Փոշակների հարցը պետք է կարգավորվի այնպիսի մի
այնպիսի մի տեսլականով, այնպիսի մի համակարգով, որը իրական է մեր պայմանների համար։ Հաշվեքնիչ պալատի 2019 թվականի գործնեության վերաբերյալ տարեկան հաղորդմամբ հանդես եկավ պալատի անդամ Շուշանիկ Հայրապետյանը։ Տարվա ընթացքում հաշվեքնությանը ենթարկվել պետական բյուջեի 34%-ը։ Հաշվեքնությունը տարբեր ոլորտներում էր, 14 ընթացիկ հաշվետվություն է ներկայացվել։ Նախորդ տարիների համեմատությամբ քաղաքաշինության ոլորտում հայտնաբերված անհամապատասխանությունները և խեղաթյուրումները կրում են նույնաբով անդակ բնույթ։ Մասնավորապես, նախագծանը խաշվում փաստաթղթերի ոչ պատշաճ կազմում կամ դրանց բացակայություն, նորմանների և գործակիցների սխալ կիրառում, աշխատանքների ծավալների ավել ներկայացում և այլն։ Առողջապահության ոլորտում և համայնքներում հայտնաբերված հիմնական անհամապատասխանությունները պայմանավորված են ելակետային տվյալների համեմատ, համապատասխանաբար ծախսերի նախահաշիվներում և համայնքային բյուջեներում միջոցների սխալ արտադրողությամբ։ Շուշանիկ Հայրապետյանը ճշտված ներկայացրեց նաև նախագահների ընտրվող ամենամյա գումարի չափը։ Պաշտոնաթող նախագահներին հատկացվող գումարը կազմել է 36.5 միլիոն դրամ, իսկ կատարողականը 29 միլիոն դրամ։ Նշված գումարները արտացոլված են պետական բյուջեի, գործադիր, օրենսդիր դատական իշխանության մարմինների պահպանման բաժնի այլ մարմիններ ծրագրում։ Շարունակելով թեման, ազգային ժողովի նախագահն ասաց, որ նոր բյուջեով այդ գումարները նախատեսված չեն լինի։ 2021 թվականի պետական բյուջեի նախագծում պաշտոնաթող նախագահների համար գումար չի տրամադրվելու։ Մարինե Մկրչյան, օր։ Հետ կեսուրին պատգամավորները հարցեր են ուղղել կառավարությանը և հանդես եկել հայտարարություններով հարցադրումների մեծ մասը ետ պատերազմյան իրողություններին էր վերաբերում։ Արդարություն կուսակցությունից Մետաքսե Հակոբյանը նախագահի հրաժարականի պահանջ դրեց։ Միասնական հայրենիք խմբակցության քաղաքական խորհուրդն էլ հայտարարեց կուսակցության և ազատ հայրենիք ԿՄԴ դաշինքի միջև հուշագրի չեղարկման մասին։ Կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ 11 պատգամավոր հարցադրում ուղղեց կառավարությանը։ Ամբիոնին ամենաշատ մոտեցողը նախկին պատգամավոր նորանշանակ նախարար Հայկ Խանոմյանն էր։ Սակավակարող ընտանիքները էլեկտրաէներգիայից ավելի շատ են օգտվում։ Հնարավոր չէ չգազաֆիկացվող բնակարանի դերերի էլեկտրաէներգիայի փոխհատուցման չափը ավելացնել։ Կառավարության որոշման մեջ փոփոխություն է եղել, շուտով կգործի չգազաֆիկացված բնակավայրերում և չգազաֆիկացված շենքերում, ոչ թե չգազաֆիկացված բնակիչների մոտ, ովքեր գազ չեն օգտագործում, այդ չգազաֆիկացված բաներում կստանան ընդհանուր գումարի չափով, սահմանաչափին համապատասխան գումարի չափով գումար իրենց կարիքները հոգալու համար։ Վիրավորների արտասահմանում վերականգնելու հարցը բարձրացվեց։ Ծանր վիրավորները այս պահին ունենք այն թիվը, որոնք դեռ գտնվում են ստացիոնար բուժման մեջ։ Մենք հստակեցնում ենք հիմա այդ թիվը, որպեսզի հասկանանք, որ թվականակն է, որը պահանջարկ ունի ևս երկարատև ռեհաբիլիտացիա և նույնիսկ օտար երկրյա։ Գյուղատնտեսության զարգացման հեռանկարների մասին խոսելով Աշոտ Բաշյանն ասաց, որ կորցրել են վարելահողերի 75%-ը, արոտավայրերի 85%-ը, ոլորտի զարգացման հայեցակարգը մշակման փուլում է։ Բարձրաժեք կուլտուրաների աճեցման զբաղվենք, բուսաբուծության ոլորտում դա լինելու է ջերմոցներ, ինտենսիվ այգիներ, անասնապահության ոլորտում մուսորային պահվածքով անասնապահության զարգացում։ Հաջորդ հարցը երկր արտաքին քաղաքականությանն էր վերաբերում։ Մինսկի խմբը մնում է որպես միակ միջազգայինորեն ճանաչված ձևաչափ, որտեղ պետք է քննարկվեն Արցախի վերաբերող, կարգավորման վերաբերող խնդիրները, և այդ ձևաչափը պետք է շարունակի իր աշխատանքները։ Հասկանում ենք, որ Ադրբեջանը պատրաստ չէ հիմա քննարկելու կարգավիճակի հետ կապված հարցերը, որը լրացուցիչ հնարավորություն է տալի պետություններին միակողմանի որոշումներ կայացնել Արցախի անկախության ճանաչման վերաբերյալ։ Պետական գույքի տարհանում իրականացնելիս գույքի ապշտակման դեպքեր եղել են, հարցինի պատասխան պարզաբանում տրվեց, որ Բերձորում ոստիկանություն ունենալ չէին կարող, ուստի և գործընթացը չի վերահսկվել։ Շահումյանի շրջանից պատերազմի ժամանակ պետության կողմից անշարժ գույք ձեռբերվել է, թե ոչ, հարցին հստակ պատասխան չտրվեց։ Հետո հայտարարությունների ժամն էր։ Ժողովրդավարություն խմբակցությունը հայտարարության նախագիծ է պատրաստել, որտեղ շեշտվում է Ադրբեջանի կողմից Արցախի տարածքների օկուպացման մասին։ Այն շրջանառության մեջ կդրվի հաջորդ նիստի ժամանակ։ Միասնական հայրենիք խմբակցության քաղաքական խորհուրդը հայտարարեց կուսակցության ու ազատ հայրենիք ԿՄԴ դաշինքի միջև հուշագրի չեղարկման մասին։ Մեկ այլ հայտարարությամբ նշվեց դիզակը Արցախը և պետք է լինի հայկական շարժման
ճանաչման համակարգող խորհրդի ձևավորման մասին։ Արդարության կուսակցության անդամ Մետաքս Հակոբյանը ստեղծված իրավիճակում գործող նախագահի հրաժարականը պահանջող հայտարարությամբ հանդես եկավ։ Խորդորում ենք, պահանջում ենք, որ Արցախի հանրապետության նախագահը դրսևորի խոհեմություն, չհայտնվի բարոյական լեգիտիմությունից զրկվածի կարգավիճակում և տա հրաժարական, քանզի իր պաշտոնավարման ընթացքում չի կարողացել իրացնել սահմանադրությամբ իրեն ամրագրված պարտականությունները։ Մարինե Մկրչյան, օր։ Արցախի աշխատանքի սոցիալական և միգրացիայի նախարարությունից հայտնում են, որ սկսվել է դիմումների ընդունումը Հայաստանի Հանրապետության կառավարության սոցիալական աջակցության հերթական ծրագրի համար, որի ասեատերը պատերազմի հետևանքով անշարժ գույք կորցրած արցախցիներն են։ Սոցիալական աջակցության այս ծրագրի շահառու յուրաքանչյուր անձին տրամադրվելու է միանվագ աջակցություն 250 000 դրամի չափով։ Սոցիալական աջակցության այս ծրագիրը ներառում են նաև հետևյալ գյուղերի բնակիչներին՝ Փարուխ, Խծաբերդ, Քարինգ, Պետրոսաշեն, Սպիտակաշեն, Հին Թաղեր, Թաղավարդ, Չարեկտար, Բերձոր, Աղավնո, Քարեգահ, Ներքին Սուս, Գիհուտ, Ուրմիա, Սուս։ Միջոցառման շահառուչ են հանդիսանում Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի նոյեմբերի 21-ի որոշմամբ հաստատված ծրագրի շահառուները, ըստ որի աջակցության գումարի չափը 300 000 դրամ էր։ Միանվագ դրամական օգնությունը տրամադրում է Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության սոցիալական ապահովության ծառայությունը էլեկտրոնային եղանակով ներկայացվող դիմումի հիման վրա։ Հայաստանի Հանրապետությունում Արցախի կառավարության օպերատիվ շտաբը տեղեկացնում է, որ տոնական օրերին Երևանից դեպի Արցախ ուղևորվող երթուղայինները կաշխատեն նույն ռեժիմով։ Մարտակերտի բնակիչները հարազատ օջախներ են վերադառնում հվստահությամբ, հույսով և հավատով։ Գործում են դպրոցներն ու մանկապարտեզները։ Հրետակոծությունից հետուժածների և բնակարանների վերանորոգման զուգահեռ քաղաքում վերականգնվել են էլեկտրամատակարարումը, գազամատակարարումը և ջրամատակարարումը, իսկ գիշերային լուսավորման հարցը լուծվել է մոտ 70%-ով։ Մարտակերտում նաև ժամանակավոր ապաստան են գտնում նրանք, ովքեր պատերազմի պատճառով ստիպված են եղել լքել իրենց բնակավայրերը։ Չհրկի զվող պահարանից Մարտակերտի քաղաքապետ Միշա Գյուրջյանը հանում է քույր քաղաքների հետ կնքած հուշագրերը. Հայաստան, Ֆրանսիա, Լիբանան, բարեկամական կապը մեծ է, հպարտությամբ է պատմում քաղաքապետը. Քույր քաղաքների հետ կապը չի ընդհատվել նույնիսկ պատերազմական օրերին, զանգում էին, հետաքրքրվում, օգնություն առաջարկում։ Մարտակերտի խաղաղ բնակիչները իրենց տները սկսեցին վերադառնալ զինադադարից անմիջապես հետո։ Մարտակերտ քաղաքում ամս 29-ի դրությամբ 2881 մարտ հաշվարողան ենք, դրանից ժամանակավոր 610-ը, ընտանիքների թիվը 78, ամեն օր ժամը-ժամին ավելանում է, վերադառնում է մարդիկ, քանի տոկոսով կվերադառնան, հրաց չեմ կարա կոնկրետ ասել, ինչը հաշվարողան վերջը հասցեն։ Վերադառնում են ոչ միայն քաղաքի լիիրապ տերերը, այստեղ ժամանակավոր ապաստան են գտնում նաև Արցախի տարբեր հատվածներից տեղահանվածները։ Շուշուից, Հադրութից, Շամյանի շրջանից և Մարտակերտի 8-7 գյուղերից հաշվարում ենք, հաշվարում պահելու համար, որ այդ մարդկանց կարանք օգնենք, աջակցություն ինչ-որ հարցեր լինի, կարանք այդ հարցերին իրենց ցուցաբերենք։ Ժամանակավոր 610 բնակիչ ունենք տարբեր մեր գյուղերից և տարբեր քաղաքներից եկած։ Պատերազմական գործողությունների ընթացքում զգալիորեն տուժել է քաղաքը, ավերածություններն ամենուր են, ավելի քան 260 տուն բազմաբնակարան շենք ու հասարակական նշանակության օբյեկտ է վնասվել։ Դրանից 62-ը լրիվ համարյա ավերված է, բայց մնացածը վերականգնում են ենթակա է, շնորհական աշխատանքները գնում է, լրիվ երևի այս պահի դրությամբ 3 կամ 4 տներ ժետանիքները սարքվել է։ Քաղաքում լիովին վերականգնվել են էլեկտրամատակարարումը, գազամատակարարումը, ջրամատակարարումը, բջջային և ինտերնետ կապից են դժգոհ քաղաքացիները, բայց համբերությամբ են լցված, ասում են դա էլ լուծվող խնդիր է։ Ես պահի դրության Մարտակերտի լուսավորումը, գիշերային լուսավորումները համարը հասցրել ենք 70%-ի, երևի մնացել է 10-12 փողոց։ Առաջիկա 10 օրերի ընթացքում մնացած փողոցներն էլ գիշերային լուսավորում կունենան, վստահեցնում է քաղաքապետը։ Ամենակարևորը, ըստ Միշա Գյուրջյանի, այն է, որ Մարտակերտի բնակիչները վերադառնում են հարազատ օջախները մեծ հույսով, լավատեսությամբ, քաղաքը կրկին շենացնելով վճռականությամբ։ Գենադի Երեմյան, Դավիթ Հակոբյան, օր։
Ամանորը մնում է ամանոր այս տրամաբանությամբ, թե պետությունը, թե մի շարք բարեգործական հիմնադրամներ արցախցի երեխաների համար ամանորյա նվերներ են պատրաստել։ Տարատեսակ ծրագրերը համակարգում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը։ Ամանորյա ավանդական տոնակատարություններ չեն լինի, բայց նվերներ կբաժանվեն, երեխանները պիտի զգան նոր տարվա շունչը։ Պետական միջոցներով նվերներ են ձեռբերվել ավելի քան 22,000 երեխայի համար, նրանցից 18,000-ը Արցախում են, 4,400-ի նվերներն էլ Հայաստան կուղարկվեն։ Արցախի երեխաները նվերների պակաս չեն ունենա։ Արցախի հանրապետության կրթության գիտության մշակույթի նախարարությունը 18,000 երեխաների համար պատրաստել է նվերներ մինչև 5 տարեկան եւ 0-ից 5-րդ դասարանների առյալ երեխաների համար 18,000 եւ Հայաստանի հանրապետությունում գտնվող Արցախի 4,440 երեխաների համար պատրաստել են նվերներ։ Արցախցի երեխաներին ուրախացնելու ծրագրին նաև տարատեսակ բարեգործական կազմակերպություններ են միացել, անմասն չի մնացել Ավրորա հիմնադրամը։ Օրեր առաջ էլի մի շատ գեղեցիկ ծրագիր իրականացրեցին մեր ռուսաստանաբնակ հայրենակիցները Ավրորա հիմնադրամի աջակցությամբ, Մարգարիտա Վարդանյանը եւ Դիանա Պետրոսյանը, դա իրենց աջակցություններ, որը հայտարարվել էր սոցցանցերում Սուրբ Ծննդյան ամանորյա հրաշքներ Արցախի երեխաներին, Արցախի երեխաներ եւ երեխաներ իրենք են գրել իրենց ցանկությունները, իրենց երազանքները եւ մոտ 5000 նվեր նրանք բերել են եւ անձամբ, ելի անձամբ բաժանել են եւ Հայաստանում եւ Արցախի Հանրապետությունում արցախցի երեխաներին, ընդ որում 2500 դրանք անվանական նվերներ էին, որոնք նրանք պատրաստել էին հենց նամակների վրա։ Հայկական բարեգործական ընդհանուր միության նվերները նախատեսված են 2 տարիքային խմբերի համար՝ 5-ից 12 և 13-ից 16, ծրագրից կօգտվեն 4,000 շահառու։ Առաջնային լինելու են տարհանված բնակավայրերի երեխաները, զոհված, վիրավոր, սոցիալապես անապահով, բազմաերխատար և այլ նման հիմնականում առաջնային ընդգրկել ենք այդ երեխաներին։ Փոքրում մեծ այլ ծրագրեր էլ կան, ամանորյա հրաշքի իրականացմանը հայ առաքելական եկեղեցին էլ իր ներդրումն ունի։ Մայր Աթուր Սուրբեջի միածինից մենք սպասում ենք Ստեփանակերտի երեխաներին, նրանք պատրաստում են շատ եղեցիկ մանկական աստվածաշնչի գունավոր տարբերակը, որտեղ հնարավորություն կա նույնիսկ գունազարդելու, երեխաներ իրենք կարող են նկարները գունավորել եւ այլը։ Ու նման շատ ծրագրեր ունենք, մի ուրիշ ծրագիր, որտեղ ներառված են 200 էլի տեղահանված երեխաներին ընդգրկել այդ ծրագրի մեջ, նրանք կստանան գրենական պիտույքների մեծ փաթեթներ։ Այս ամենը մեկ նպատակ է հետապնդում՝ ժպիտ մանուկների դեմքին։ Երեխան երեխա է մնում, հրաշքին հավատալը դեռ ոչ ոք օրակարգից չի հանել։ Մենք մեծերս հնարավորինս պիտի երեխաներին հեռու պահենք պատերազմից, պաշտպանենք նրանց, որպես ինչքան հնարավոր է երեխաները չտեսնեն, չմանան, չմտածեն պատերազմի մասին։ Մարինա Մկրչյան, Մերժան Հայրապետյան, օր։ Այսքանը դուք դիտում էիք հոր ծրագրի հիմնական թողարկումը և վերջում տեղեկացնեմ, որ վաղը օր լրատվականը ունենալու է մեկ թողարկում ժամը 21-ին։ Բարի գիշեր։